խաղ է ամենիջ ագարագյուղում, ինչպես առավոտյան աղոթքի ժամերին է լինում։ Ռազմիկ Մարտիրոսյանը ամենակաղաղի կանչին այլով հայրենի գյուղի երկնքի կապույտ լազուրին, շուրջ բոլորը տարածվող անդորին թաքուն ուրախությամբ է պարուրվում, ու լուսաբացն ու մայրամուտը դիմավորելիս փառք տալիս Աստծուն, որ գնդացների խլացնող ձայները այլևս չեն խանգարում գյուղացիների հանգիստը, ստեղծում վախի մթնոլորտ։ Պատերազմի սեփական հողն պաշտպանելու թողուբոհով անցած մարդու համար մեծագույն պարգևն իր հայրենիքի խաղաղությունն է, որը թանկ գնվեց և որն էլ պահպանելու համար անհրաժեշտ է պայքարել ընդմիշտ։ Ազատագրական պայքարին իր մասնակցություն ունեցավ նաև ագարակցի Ռազմիկ Մարտիրոսյանը, ով գիտակցելով, որ կյանքի ամեն մի վայրկյանը կարող է լինել վերջինը, քայլեց մահվան հետ կողքի, պաշտպանելով գյուղն ճշնամու հարձակումներից։ Ասում է, որ այսօր էլ պատրաստ է վերահաս վտանգի դեպքում կրկին զենք վերցնել։ Ես անգամ ես ոչ մեկին չեմ հարցնի, ինքս ճանապարհ կընկնեմ գնամ, մեկը նրանք ինչ են բերելու մեզ, ցանկացած հայ պիտի այդ ձևով մտածի, ուրիշ ձև չկա, նրանք պատմությունը հերիք ա, ես ինչի ասեմ, պատմությունը ամեն ինչ ապացուցեց նրանց պահվածքին, նրանց ամեն ինչին, այս զանգիլյանը, որ վերջին անգամ վերև ցարտակվեցիք բան ու ներքևության Ղարաբաղցիներն էին, բան ես մեր տղաներին ասեցի, արա ասի, երեխա կին մին լինի չսպանեք, մեղք են էլի, սա մեր ազգային երևի խարակտերն ա, բայց նրանց համար ինչ երեխա կին անակ, նրանք սաղ ինքը ոչ ինչացնեն, բա չգնաս ինչ են բերելու, կարա փլավ բերեն մեզ երեխաներին, կանանց, ժողովրդին, երիտասարդներին, անպայման ես գնում եմ։ Դաժե ասաց եմ, եթե ոտքով չկարողանամ քայլեմ, շունչ սուրաս լինի, մի նասիրկով կտանեք, կտնեք մի տոշկայով։ Չնայած այսօր ագարակ գյուղում ծխացող տանիքների ու գյուղական առօրյայով ապրող մարդկանց համար պատերազմի սարսափազդու պատկենեն խավան ու զրկանքները մնացին անցյալում, սակայն բաց վերք թողեցին անվերջնվացող սպի սրտի, հոգու թե ուղեղի մեջ։ Երբ ազերիները հարձակման անցան, սահմանամերձ գյուղերում ստեղծվեց ինքնապաշտպանական ջոկատներ, ագարակցին նույնպես ոտքի ելավ, իր հողն պաշտպանելու այն հարևանից, ում բազմիցս բարեկամաբար ողջունել է, և այդ բարեկամը վերածվեց ճշնամու, ումից պաշտպանվել է պետք։ Գյուղխորհրդի նախագահ Ռազմիկ Մարտիրոսյանի անմիջական ղեկավարությամբ կազմակերպվեց գյուղի պաշտպանությունը, մեծ աշխատանքներ պետք է տարվեր, չկար զենք, զինամթերք, սակայն դա էլ չխանգարեց։ Եվ գիտակցում ես, որ դիմացը ճշնամի է, ձեռքով էլ կկրվես, նա չպետք է տեսնի, դու մի կաթիլ անգամ վախենում ես։ Այս ոգով կրվեցին, ոգի, որը միշտ ուղեկցել է բազմաթիվ արհավիքներ տեսած հային և որն էլ հաղթանակել է, քանզի ուրիշ կերպ պատկերացնել անհնար է։ Բարվածությունը Ղարաբաղյան շարժման հետ կապված, որ հասավ գագաթնակետին, արդեն բախումների, վտանգների, բնականաբար սահմանի վրա 5-6 ազերբեջանական գյուղեց սահմանազգից ենք մենք, մենք էլ մեզ համար ենք նախապատրաստում, բան որ դիմակայեք էլ այդ պաշտպանությունը ստեղծենք գյուղի երիտասարդների հետ, այդպես կազմակերպեցիք այդ աշխատանքները, 5 զենքերի վերանորոգում, դեռ կոլխոզը լուծարված չէր, բանը սովետ միությունը մնում էր, առաջին իսկ նախաձեռնությունը կոլխոզի դարձնստով 10 սաղատ որսորդական դուղ ստուլնի հրացաններ բերեցին, բաժանեցի ծայրամասե տներին պաշտպանության համար, հետո կամաց-կամաց մանրմուն ու բախումներ եղան բնականաբար, նրանց մոտ ուրիշ բնավորության գծեր կա, էլի, եթե լկտիանում են նրանց պահը չի լինում, պետի թույլ չտաս, ցույց չտաս, որ քաշվում ես, ինչ-որտեղ զենքի պակասություն կա, ընդհանուր առմամբ թույլ չէի տալիս, դաժե որ ասենք անասունները մի կողմի վրա արածացնեմ, այտենց ազատ
բաս տարածքներում բանում տենց հսկողության տակ միշտ անասուններ առածացնում էին, ասինքը նախկին հենց իրավիճակը, կարգավիճակը պահապանում էր, որպեսի մտածված իհարկե, որպեսի չլկտիանան, չափորները չանցնում, բնականաբար նրանք նախորդ զինված էին։ Աստիճանաբար սարսափը մնաց հետևում, վտանգը սովորական դարձավ, իսկ անդորը հազվագյուտ ու զարմանալի։ Բայց ագրարակցին անգամ այս պայմաններում չթողեց հողն բախտի քմաճուկին, կրվեց իր բաժին կռիվը։ Ռազմիկ Մարտիրոսյանը, որպես գյուղի ղեկավար, իր ուսերին վերցրեց կազմակերպելու ճշտամուն հակահարված տալու ծանր բեռը։ Ղեկավարը դարձավ հրամանատար, ով իր շուրջը հավաքեց գյուղացիներին, ովքեր մի տասնյակ էլ չկային, բայց պատրաստ են հազարավորների դեմ ելնել։ Ռազմիկ Մարտիրոսյանը չնայած ռազմագետ չէր, բայց տարիների անբարած գիտելիքներն օգնեցին նրան երկար ժամանակ պահպանել գյուղի անդորը, իսկ ճշնամու լեզուն հասկանալը ավելի էր հեշտացնում նրա աշխատանքը։ Մտղաներն էին էլ ինձ հետ, ես որ կանգնում էի, իրանք էլ են կանգնում, էլ ինչ պիտի անեին, իրանց բնականաբար, եթե մի քիչ ես ցորություն անեի, ամեն ինչ կորած էր։ Են վտանգավոր տեղ էր հատվածներում, բանում ես էի կանգնում, բանի ինքեր բնականաբար արդեն գոտը պնդվում էին, կանգնում էին, ստացում էին։ Ապրիլի 24-ին ցեղասպանության օրը կանխամտածված նրանց կողմից, հատուկ այդ օրը արդեն հրետանին 3-4-ից սկսեց աշխատել գյուղի վրա։ Դե նախորոք որոշ պաշտպանական բանը գոտիներ ստեղծել էինք, ոնց ժողովրդին ապահովելու ապաստարաններ ամեն ինչ կար։ Այդ պայմաններում զոհեր չտվեցին, բայց որքանով որ առաջի անգամներ ժողովրդի մեջ առաջացավ բնականաբար խոճապ։ Հետևանքներն էլ դաժե երիտասարդներ կային, որ ստրեսներ ունեցան, ես օրը շարունակվում ա։ Այն դեպս ես էլ վերջացավ, ուտրանդ հետո շարունակական արդեն հետակոծություններ տարբեր ժամանակներում։ 1992 թվական, դեկտեմբերի 24, օրացույցներ պետք չեն, որ այս օրը հիշվի, քանզի դա սեպի պես է դրոշմված ագարակցու հեղում, որի մասի միշտ խոսվում է, քնարկվում, կխոսվի, քանզի կան այդ օրը ապրած մարդիկ։ Դաժան այդ օրը գյուղը ոսոխին նենք ոտնձգության թիրախ դարձավ, Ֆիզուլույից գյուղ տեղափոխված մի ողջ գումարտակ, վայրինների հրոսակախումբ, մտավ ագարակ, սակայն նրանք այստեղ անակնկալի հանդիպեցին։ Գյուղի փոքրատիվ պաշտպանները նրանց դիմավորեցին ուժգին դիմադրությամբ, թշնամուն այլ երկ չէր մնում, քան նահանջել, գյուղում թողնելով 26 դիակ։ Գյուղացիները խոճապի մատնեցին նրանց, որի մեջ զգալի էր մեր հերոսի դերակատարությունը։ Ես տրանցից թուրք գերի եմ վերցրել, ոտը ստեղից շրված, ինքն էլ կապածել ու նստած, ինքսը դրան հարցրել, ինչքան մարդ ենք, ասեց, որ Ֆիզուլիի բազայից իրենց 19 կամազ և ուրալ մեքենա լցրեցին, ասմա կշել բերին, լցրեցին ձեր տարածքը։ Դե մոտավոր, որ հաշում ես, մի ցելի բատալյոն դառնում այլ մի 4-5 հոգի։ Ու այդ ուղղությամբ մերոնք համարյա քիչ էին պատրաստ, ու մենք էլ 10-15 հոգով, հազի 20 հոգով ընդհանուր պաշտպանական գիծ չունեինք էլի, սրանք են եղված թյարանքով շրջանցեցին, հետախուզական ջոկատը անցավ սրանց, ու այդ լարվածությունը, որ հասավ արդեն վերջին պահին, առավոտվա ժամը 5-ին, դեղ բարձր դիրք այդ դիրքերից, հա ես վերահսկում էի, խոսակցությունը լսեցի թուրքերի, թուրքերենին տիրապետում եմ, իհարկե բնականաբար հարևանները էին նախկին ուտենց, թուրքերեն լավ գիտեի, թուրքերին լսում են, որ հրահանգավորում են այդ զինվորականներին իրենց, սա բանը, լուսը չի բացվել, այնպես խաղաղա, ծտից ծլվուլոցները լսում, ու սրանք ինչ են ասում, հարագ, հարագ ասմա, վախենալ բան չկա,
առաջը գնացել են արդեն։ Մեզ անելիք չկա, էլի հետևից պիտի մտնեք վերջի, առաջը արդեն իրանց գործը արել են։ Այդ ժամանակ առավոտվա 5-ին մի հատ քիրովականի ջոկատ են ուղարկում ինձ օգնության։ Դե անծանոթ տղաներ են, բաժանում են, վերադասավորում են, բան։ Վերջի բանը սա էր, որ սրանց ես մտածում էի, որ խոճապի մատնեմ, կարողանամ հետ տամ, էլի, ոչ թե ասենք մեկին, երկուսին սատկացնելով հարցը լուծում չի ստանում, էդ ամբողջ բատալյոնն եթե ջող մտա, ջող քարոքանդ կանեն, կվարեն, գետն կհավասարացնեն։ Ու ստացվեց ինձ մոտ տա, սրանց խոճապի մատնել բան, էդ գրուպան համարյա էդ 300 թե 400 հոգի փախան։ Իհարկե մեր տղաներն էլ կային ինձ այդ բանը, լավ դիրքավորվեցի, տեղերը ես լավ գիտեմ ու գիտեի որտեղով պետք է դուրս գային, առաջները փակեց ու հանկարծակի, որ կրակ բացեցինք սրանք, չկարողացան իրանց տիրապետել, զգացի, որ կամանդիրները արանքում սպառնում են բան, որ կսատկացնեմ, ուր եք փախնում բան, այդ թփուտների մեջ էր, սրախոսը ինձ ավելի էր օգնում, ուղղությունը ճշտելու, մոտավոր բան։ Արդեն զգացին, որ խիստ է իրավիճակ բան, բնականաբար մեր շենքերի պատերի այդ պատուաններից բանից օգտվելու մեզ համար շատ հարմար է, իրանք չեն կարող։ Կապի բացակայությունը մեզ նեղեց աղակին, կապ չկար ոչ մտեղ, այդպես ստացվեց էլի 26 ժող տույն տրանք ու փախանել, իտենց մի կեր ժամամիր ջուգեցել անեցակ։ Դրվագներ, պատմություններ, որոնք խոսում են մեր հերոսական անցյալի մասին, պատմություն, ով կերտեց ագարակցին եւում օրինակով հասակարավ շատ սերունդներ, եւ այս ողջ ընթացքում գյուղում էին նաեւ մարտիկ դարձած գյուղացների կանայք, երեխաներ, մայրեր ու հայրեր, պատասպարվելով գյուղապետի տանն ու գողում։ Նրանց անմտանգությունը Ռազմիկ Մարտիրոսյանը թողեց որդու պատասխանատվությանը, կինը ողջ զգաց, քանզի վստահ էր, որ ամուսինը թիկունքով է պաշտպանում իրենց։ Մեր ամուսինը առավոտ իրիկուն հենց պատերազմի առաջի պոստում։ Նա նրան հետ է նշանակություն չլա, թե ընտանիքը, թե շրջապատը, թե գյուղացին իրան հետ է հավատարի միլել։ Նա պես չթողեր մի վարկյան անգամ։ Ինչ ասի, մինքը տղաների հետ միասին պոստերում։ Նա տան տսնարկս, երբ էցի տան տսնարկս, միշտ պադրաս պիճակում, եթե տոն էր գալիս էր, հայ են բալկոնումը, բալկոնը ձերին նստում լար, հա հեսա մի խաբարն ասրում, թաղամասի կանանց հետ միասին մեր պատվալում, հելա տղասար դրում նամազիրա պահակ, ու մի շրխկոտ, մի թրխկոտ լա տղաս գարկում լա վեքինյա ասե դուսկեն, պադվալիս դուսկեն։ Չնայած այդ ծանր պայմանները քաշելիք, ինքան վեր հաղթահարալիք, բայց ես կրվի ամենաթեժ վախտին մուկլա գյուղում մրքրա, ամենաթեժ, ես լեծ մնանում, այդ մոմենտին կարմ չումա ինձ դրապետին, ոչ մի ձևի։ Հունցու է երեխաներն ավոր ստեղն լա, իրեք տղա ինքը, կարմուս ու կեզ դրապետիս, ոչ մի ձևի կարմուսում դրապետին, ասում հեսա ետ կտարա մինանորից, բայց լավ նարի ջարդա, շատ լավ, եթե նրանք կրեց հալան հասնի նագարակ, նրանց աշկներ նհենց պիտի հանելին։ Սեփական տեսակը չճանաչող մարդուն շատ հեշտ է հաղթել, հայն ամուր է կարճած իր արմատներից, ամրակազմ, ուժեղ, զենք բանեցնելու մեջ վարժ, կոպված ու գիտակից լինելն սնունցվել է դարեդար, ու հայ տեսակին հաղթել անհնար է։ Թիկունքի մարդիկ, ինքնապաշտպանական փոքրատիվ ջոկատներն խրամատում մարտնչող ռազմիկի պես ևս կռեցին ու կոփեցին հաղթանակը,
Իսկ թե ինչպես էին վանում մահվան սարսափը, բազմատիվ անգամ այդ սահմանագծին հասած մարդն պատասխանեց. Այդ պահին արդեն այդ վախի զգացմունքը մեջ դուրս է գալիս, ոնց որ սովորական մի ուրիշ գործով զբաղվում ես, նման մի ձևա մարմնավորում մեջին, այլոց չէ, այդ պահին չէ, դրանց առաջ, մի գուցե հետո, մի գուցե ուրիշ վարիանտում այդ վախի զգացմունքը ունենաս, բայց այդ պահին, որ սկսում ես արդեն, գիտես որ դիմացիդ թուրքն է, ձանքը ձերքի, այլոց չէ, այդ ուղղում ու այդ բանը վերանում, այդ վախի զգացում վերանում։ Գրքերից այդ հայրենասիրությունը ես ունեի, մեր պատմությունը, մեր ազգի պատմությունն է տիրապետում շատ լավ։ Այսպիսին պետք է լինի հայրենիքի զինվորն ու քաղաքացին, ում դրդապաճառներ հարկավոր չէին զենք բռնելու, քանզի հայրենասիրությունը նրա այրյան մեջ է, ինչը ժառանգել է նաև հայրենական պատերազմի մասնակից իր հորից։ Ծնվեց ակարագյուղում, հասակարավ այստեղ, ծղծեց ընտանիք, 4 զինվոր տալով հայրենիքին, վայելելով գյուղացների հարգանքն ու սերը։ Ավելի վառապացույց չկա, քան այն, որ Ռազմիկ Մարտիրոսյանը 16 տարի գյուղի անփոփոխ ղեկավարն էր։ Գյուղապետն էի անփոփոխ 16 տարի, մինչև ես նախաղ վերջի ընտրությունը, որ կամավոր թողեցի էլ և հասակի հետ կապած, սկզբից մեխանիզացիայի վրա աշխատեցի, հետո բրիգադիր, հետո կոլխոզի նախագահ, հետո գյուղսովետի նախագահ, մինչև այսօր էլ դե գյուղում ապրում ենք ընտանիքով, երկու տղաստեր են ապրում, առանց ընտանիքներ գյուղում են ապրում։ Ինքը բարեխիճ մարդ է, ժողովրդական մարդ է, երկար տարիներ աշխատել է, գյուղապետ աշխատել է, կոլխոզի ժամանակ բրիգադիր աշխատել է, այս պատերազմի ժամանակ մեծ ներդրում ունի, մեծ ծառայություն ունի, ժողովուրդի կազմակերպել է ամբողջ ջահելությունը գյուղը պաշտպանելու համար, բոլորի հետ, բոլոր սմենը փոխվել է, ինքը միշտական ժողովուրդի հետ ավտոմատը ձերքին պաշտպանել է գյուղը։ Ես Մարտիրոսյան Ռազմիկից եմ ասած մանկություն ճանաչում, որպես լավ մարդ, լավ անձնավորություն, այս գյուղն էլ ծնված, մծացած։ Անասնապահությունից, մեխանիզատորությունից, կոլխոզի նախագահ, գյուղապետ, տրակտորիստ, կոմբայնավար, հետո այս Ղարաբաղի շարժումից մինչև պատերազմի վերջը այս մարդը, բարի մարդ ամեն ձևի։ Ազատագրական պայքարի մասնակիցը, բարեխիղճ գյուղացների դարդով ու հոգսով ապրող ղեկավարը և առհասարակ մարդն, ով բարության ու համեստության մարմնացում է, նաև Հայաստանի Հանրապետության վաստակավոր որսորդ է, կոչվում, որը իրոք վաստակեց, իսկական որսորդ, ով ուղղորդվում է որսորդության բոլոր կանոններով։ Ասեմ, որ Հայաստանի Հանրապետության պատվավոր որսորդ եմ, այդ կոչումներում, ինձ տվել են ուսումնասիրելով, իմանալով, որ ոչ թե որսորդ եմ, ես սիրով որսորդների նման, որ ինչ տեսնեն խփեն, չէ, ես է մեր տղաներին էլ տարիներ առաջ էլ թուչ էի տալիս, մենակ այդպես ինքս, այս օրել տղայիս էլ նախազգուշացրել էլ չչվող թրչունը, բան ասեքի մի խպի, արուներին բան տենց, սեզոնը որենքները պաշտպանելով, մանկուցել այդ որսորությամը զբաղվել եմ, ու զբաղվում եմ, սա շատ ինձ օգնեց, որ կարծես ինչ-որ ժամանակ պիտի պետք գալ, հենց մանկուց էլ սիրում է այդ երկրորդ համաշխարհայինի բոլոր գեներալների, մարշալների, գրքերը, ում տան ուզում ալնի, որտեղ ուզում ալնի, հետախուզների, բանը միշտ կարդում էի, բան, զա ինձահակին ինչ-որտեղ բաներ տվեց էլի պաշտպանության հարցում։ Խաղաղությունը անդորն իր թևեն է սփռել ագարագյուղում, որի լռություն այսօր խանգարում է միայն մանկան ճիճն ու խինդը։
Մանկական ճոճանակից արձակվող այդ ձայներն բավական են հասկանալու համար, որ գյուղն ապրեց, մեր հերոսները հաղթեցին, ազատագրեցին հենց այս ապագայի համար։ Իսկ մեր նահատակները կապրեն, քանզի կան գետին ընկածներ զենքը բռնողներ, կիսաթողած գործը շարունակողներ, իղձն ու պաղձանքը կյանքի կոչողներ։